Hakikaten çok güzel. Bulgarian Victoria Hosep. Zanavat Karasne Gyovum, բայց հապրում ստալի Ստեփան Ակերտում, աշխատում ու մուսուլման կաշու կամբինատի մուսուլման կապարտեզում։ Ինձ հետ պատահալամ են շատ վատ դեպք, որ քրոջս և քրոջս ամուսնում, որոնց անունն է Դանելյան Կոլյա, Դանելյան Սեդա, Սումգայի քաղաքում, 7-րդ միկրորայոնում, 7-րդ հարկում։ Բաքվից վերադարձել են ոխը, ինչ ասում, ոխանոր օրը։ Հանգստյան օրը։ Կիրակի օրը երեկոյան ժամը 7:30-ին ոչ մի բան չիմանալով մտնում են տուն, հետո մեկը դուրս ծեցում է, ասում է, դուք հայ երեք, քրոջս ամուսինը, ասում է, ոչ, մուք թուրքեր ենք։ Եվ հեռանում են։ Միջև մի քանի րոպե զանգում են, օ՜, Կոլյա, տանն ես, ասում է, հա, տանն եմ, դե տանից դուրս չգաք, միջև մի քանի րոպե կգալու ենք ձեզ վերցնելու։ Միջև մի 10-15 րոպե արդեն մտնում են 25 հոգի տոն, և սկսում են իրենց ծեծել։ Ծեծելուց հետո դուրս են հանում բակը, ամուսնուն իսկում սպանում են, երեխին 5 անգամ խփում են գլխին, իրեն շատ ծեծում են, արդեն նրան գնալուց հետո մի քանի հոգի, ասում է, ոշում, կյամը նորից, տեսնում քուրս դյուրյուրակյան, քուրս վեր նրանց մոտենալը տեսնում է, երեխին ծածկում է իրոն պենամարմելով։ Եվ քրոջս երեսի տեղ չկա, երեսը չի երևում, թե ինչպես է մահացնում նրան։ Տուտանը վշում պետ չէ, տողում ու ջարդում են։ Երեխան մի քանի ժամից հետո ուշքիր են տեղն է գալիս, երեկեն եմ գնում տուն, արյունը տոնը լցածար է, իսկ ենց ամսում գայլ տեսալն ուղ։ Ես տանը ոչ մի բան չեն թողել, լող ճարդել են, լող գողացել են շատը։ Իսկ դիակները որտեղ են։ Դիակները վերցրել են, տարել Բաքու, 8 կիլոմետր թաղած է։ Քրոջս, մյուս քրոջս ամուսինը Մինիստերստում ծանոթություն է ճարը զորով վերցրել են դիակները Սումգայիթի մորդից։ Իսկ երեխան Սիմաշկա բալիցում Բաքու պարկած է եղել, հիմա այսօր պիտի գան ստեղ Ստեփանակերտ, որովհետև միակ նրա քույրը ապրում է ստեղ։ Նրանք վերադառնան ստեղ ապրելու համար։ Այո, միան ստեղ, հարազատներն ստեղ շատ են, միակ իրան հարազատ քուրն է մնացել, վեճանուն է վեճմակ, պիտի ստեղ ապրի։ Դուք Սումգայիթ որ գնացիք, ուրիշ ինչ էր, ինչ դեպքեր տեսաք, ինչ։ Սումգայիթ ոչ թե տեսակ, այլ ինչեր պատմեցին, հենց 40-ի ժամանակ Սումգայիթից եկած հայերը, որ իրենց ինչպես են 3 անգամ մտել են, մեկ անգամ վերցրել, հողով գնացել, մեկ էլ հետ եկել սկսել իրերը կուտրատել, 7-րդ անգամ որ պիտի գային, արտարիվան մինին մեկի մտնում, գալիս են տեսնում, բանը չկա, և նրանից հետո նրանք երկուսին սպանում են, երկուսը մի կերպ փախչում են, նա ինչպես իրենց մաշինով են փախչում, երեխաներին արդեն ոչացնում են։ Բացի այդ, քրոջս հարևանը, որ պատում էր, սլեդվծն ապատմալ էր, ակուշկավը ինչպես է տեսել, այն երեխան ինչպես է նետել կրակի մեջ, 14 տարեկան երեխայ, շատ բաներ են պատմում, դե, բայց ինչ ասում են երեսներ, հոգի տա շատ սոտա, որ հետև քրոջս բիկան 179-ը, 178 քրոջս ամուսինն է եղել։ Ձեր կարծիքով ինչքան կլինեն սպամազները։ 500-ից շատ, որտեղ քրոջս ամուսինը այժմ, մյուս քրոջս ամուսինը այժմ Սիմաշկում ինֆարկտից պարտել է, որովհետև նա մորգից տեսել է, այնքան շատ է եղել այնտեղ, երբ տարել են, որպեսզի ճանաչեն, տեսնեն քույրս, քրոջս մարդը, այնտեղ մարդը այնտեղ է, հիմա հիվանդաց է, Սիմաշկա բալություն պարկած։ Եթե որ ասում են ծովի դիակներ ենք, դա ճիշտ է։ Ես էլ եմ այնտեղ ասել, ճիշտ չեմ կարող ասել, որտեղ տա, ես այնտեղ չեմ եղել, հոլիս էլ եմ ասել, որ շատ գլուխներ են դուրս տվել այնտեղից։ Բացի այդ, մի մաշին սամասվալը թաղել է Սումգայիթից մոտի, որպեսզի չիմանա նրանց քանակը։ Դուք ինչ կցանկանայիք։ Ես կցանկանայի այդպիսի մեկը ինձ տայիք, ես ձերքով անեմ այն, ինչ կուզենայի։ Եկուսի դուչի ուղանում։
Հարասնին նեցուն տարեկան չկան նրա ֆորմալ սպանը ոչ թե մահացել այդպես սպանը նեմեսնեն էլ չնրան էլ ինչպես իրիքն սպանը ոչ հաշկին եղել տեղը ոչ մի բա երեսով քերը չի ճանաչում